Հարևցեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցավ Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի 15-րդ նիստը։ Արցախի Իվանյան համայնքին մեջ կշարունակվին Արագ Հավաքովի առանձնատուներ գառուցելու աշխատանքները։ Նինոց Մինթա 3 գյուղերուն մանկաբարձ կգառուցվի։ Երուսաղեմի հայ բադրիարքարանի գալվածքները վարձով կհանձնեն առանց միապաններու որոշումով։ Ձերվակների ինքնության զարդ խորաքիրով ցուցահանդեսի փացում։ Վանալի ջոմակրված է Դիղմեն, Կապրիել Սարգսյան Եվրոպայի փոխ չեմպիոն, Հայկյան Սերբազան Դոմարի համացայն այսօր մայրության տոնն է։ Ապրիլի 6-ին տեղի ունեցավ Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի 15-րդ հարցանց նիստը։ Մասնակցած են պատգամավորներ տարբեր երկիրները։ Նիստի օրակարգը ներառած էր Շարք Մգեդեր հիմնականի 2022 թվականի հունիսի 28-ին գայանալիք ազգային ժողովի 7-րդ գումարման 2-րդ նստաշրջանի օրինակիցի քննարկումներ։ Օրակարգի շրջանագին քննարկեցին նաև ապրիլի 24-ին Լատինական Ամերիկայի մեջ գայանալիք միջոցառումներու ձեռագիրը։ Պատգամավոր Արաքեշիշյանը քրավոր հարցերով թիմած է ազգային ժողովի նախակահության, որոնք ստացան փավար արբադասխան։ Նիստի վերջ քննարկած են հաջորդ նիստի օրակարգը, նիստը վարած է ազգային ժողովի նախակահ Նելլի Հարությունյանը։ Ասկերանի շրջանի Իվանյան համայնքի վարչական տարածքին մեջ կառուցվող նոր թաղամասին մեջ 107 բնակելի դուներ են 9 գլան թեթև կոնստրուկցիաներով Արագ Հավաքովի առանձնադուներ։ Այս մասին տեղեկացուցած են Արցախ Հանրապետության քաղաքաշինության նախարարութենեն։ Ձրագիրը պիլոտային է և գիրականացվի բարեկորձական միջոցներով։ Հետագային ելնելով նպատակահարմարութենեն հնարավոր է նախագիծը ընդլայն վիգառուցվին մեծականակ նմանադիպ առանձնադուներ։ Ջավախքի Նինոց Մինթայի մունիցիպալիտետի փոքր Խանջալի, Ռոդիոնովկա և Ղուլալիս գյուղերուն մեջ երեխաները նախադպրոցական կրթությունը ստանալու հնարավորություն կունենան։ Մրցույթին մասնակցած է 2 ընկերություն։ Նինոց Մինթայի մունիցիպալիտետը 150,000 լարի հատկացուցած է Ռոդիոնովկա գյուղի մանկաբարձի համար։ Պայմանագիրը կնքված է 2022 թվականի մարտի 16-ին։ Պայմանագիրի գործողության ժամկետը կլրանա ստորագրված օրեն 269 օր ետք։ Ղուլալիս գյուղի դպրոցի առաջին հարկը կփարեկարգվի գյուղի մանկաբարձի համար։ Մրցույթին մասնակցած է 2 ընկերություն, շինարարական աշխատանքները կկատարվի Օվալի ՍԲ-ն 107,750 լարիով։ Արեմադյան Երուսաղեմի մեջ հայկական պատրիարքությունը հասութաբեր գալվածքներ ունի, որտեղ մոտ 160 բիզնես կա, վանք այդ բիզնեսներու եկամուտով գաբրի։ Լուրեր կան, որ պատրիարք Նուրհան Մանուկյանը գուզի այդ գալվածքները 99 տարի վարձով տալ գործարարներուն, սակայն առանց միապաններու որոշումով պատրիարքը չի կարող վարձով տալ գալվածքները, իսկ եթե ընդունին, ուրեմն պատրիարքությունը անվստահելի ղեկավարներու ցերկը կմնա։ Ներկա իրավիճակին, եթե պատրիարքը շարունակե ոտնահարել միապանական կանոնակիրը և միապանական ժողովի որոշումը, ապա կամ պատրիարքը պետք է հրաժարականի թիմը կամ անոր պետք է ստիպեն, որ հեռանա։ Հայաստանի պատմության թանգարանին մեջ ապրիլի 7-ին տեղի ունեցավ թրվակների ինքնության զարդ խորաքիրը գրող ցուցահանդեսի փացումը։ Ցուցահանդեսին ներառված եղած են Հայաստանի պատմության թանգարանի հավաքածուեն ընդդրված 18-20-րդ դարերու զարդեր, աբարանչաներ, վզնոցներ, կոդիներ, գլխազարդեր և այլն, ինչպես նաև հայ վարպետներու աշխատանքային գործիքներ և ազգագրական լուսանկարներ։ Ցուցահանդեսի նպատակը բացահայտել և ներկայացնել, թե հայերը ինչպես և ինչպիսի զարդեր գրած են, ինչի իմաստ ու նշանակություն ունեցած են անոնք, ինչպես հայկական զարդերը տարածված են տարբեր երկիրներու մեջ, և ամենակարևորը ժամանակակից հայ վարպետներու ուշադրությունը հրավիրել ազգային արվեստի ակունքներուն։ Արեմադյան Հայաստանի Վանալիջը աղտոտվածութենեն մաքրելու նպատակով սկսված աշխատանքները Քարնան Քալսյան հետ նոր թափ ստացած են։ Աշխատանքները կատարվել է ետք Վանալիջը ազատված է աղտոտելու սպառնալիքներեն։ Հադագին գուտակվող դիղմը, որ առաջացած էր գեղդացուրերեն, դհաճոտ առաջացուցած է։ Եղանագիտակացմանը զուգընթաց ակտիվացավ լիջի հադագի դիղմի մաքրումը։ Շրջակա միջավայրի պահպանության և վերահսկողության վարչության կողմէ ամիսներ շարունակ մանրագրգիտ իրականացվող մաքրելու աշխատանքներու արդյունքին մինչ այժմ մաքրված է 121,000 խորանակ մետր դիղմ։ Հայաստանի շախմատի տղամարդկանց հավաքականի անդամ Կապրիել Սարգսյանը դարձավ շախմատի Եվրոպայի անհատական առաջնության փոխ չեմպիոն։ Սլովենիայի մեջ ընթացող շախմատի Եվրոպայի անհատական առաջնության վերջին թուրին Կապրիել Սարգսյանը գիսեց միավոր Իսպանիայի ներկայացուցիչ
Ladasa Sandosi հետ։ 11 հնարավոր են հավաքելով 8.5 միավոր, Կապրիել Սարգսյանը դարձավ շախմատի Եվրոպայի առաջնության փող չեմպիոն։ Մրցաշարի աղթող դարձավ գերմանացի Մատյաս Փլյուփաում։ Շախմատի Եվրոպայան հատական առաջնությունը այս տարի դեղի ունեցած է Սլովենիայի Պրեժիցե քաղաքին մեջ։ Այն փակացած էր 11 թուրը։ Արևմտյան Հայաստանը գշնորհավոր է այս շախմատիստին և կցանկանան նորանոր հաղթանակներ։ Ապրիլի 8-ի հայոց սրբազան դոմարի Արեքամ Սվա Անահիտ օրը մայրության դոնն է, այսինքն մայր Անահիտի դոնը։ Ավանդության համաձայն, երբ արևը կգտնվի Խոյ համաստեղության ներքո, մեր իմաստուն նախնիները այդ օրվա արևի ճարակայտը համարած են դարվա լավագույն ճարակայտը, որուն վերակրած են բարեփերություն, փառքավաճում, հարստացում, առողջություն և այլն։ Այդ բոլոր որակումներու հովանավորն ու ներկայացուցիչը ինքն է Անահիտի ծամայրը, որ ու պատճառով այդ օրը նվիրած են մայրության։ Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը գշնորհավոր է բոլոր կանանց մայրության դոնի առիթով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։